Հայ-Ադրբեջանական ուժերի անմիջական շփման գծի տարբեր հատվածներում վերջին օրերին արձանագրված հրադադարի ռեժիմի խախտման դեպքերից հետո մեր դիրքապահները առավել ուժեղացրել են սահմանակեցի հսկողությունը։ Բացի դրանից հակառակորդի զորաбаժանումները զորավարություններ են անցկացնում սահմանամերձ գոտում, ինչն էլ շարունակաբար զարգացում է, է առաջացնում մարտական հենակետերում։ Հանրապետության զինված ուժերի 4-րդ բանակային Զորամիա Օրման Զորամասերից 1-ի դիրքապահ ուժերը զորուգիշեր իրենց տեսաձաջտում են պահում դիմացի բլուրներին ծවරած հակառակորդի կենթանի ուժեր եւ տեխնիկան անհրաժտության դեպքում ադրբեջանցիների սադրիչ գործողությունները անհապաղ ճաստելու համար լրացուցիչ միջոցառումներ են ձեռնարկվում սահմանագծի պահպանությունը առավել հուսալի դարձնելու համար Զորամասի գումարտակներից 1-ի անզնակազմի շուրջօրյա մարտական հերթապահությունը իրականացվում է դերանկի վրա սրող հենակետում 92-ի մայիսին այստեղ թերժ մարտեր են ընդացել բարձունքը գravelu նպատակով հարցակման անցած ճշնամուտը որը հետ է շփորտվել այսօր արյունալի այն բախումների լուրվական այս խաչն է եւ հուշակարը որի վրա հավերժացված են մեր այն ազատամարտիկների անունները, ովքեր իրենց կյանքի գնով ցույլ չեն տվել ճշնամուն գravelu ռազմավարական անչափ կարևոր նշանակություն ունեցող բարձունքը։ Այս բարձունքն այսօր մերզին ծառայողների ջանքերով Միբերտ Ամրոցի է վերածվել, որտեղ հերթապահող ուժերը օրվա ընթացքում 24 ժամ շարունակ ուշի ուշով հետևում են հակառակորդի շարժին հենակետին մոտ են ադրբեջանական բանակավայրերը իսկ հակառակորդի դիրքերը շատ մոտ вороշ հատվածներում մոտ 20 մետր հեռավորության վրա քանի որ հակառակորդը շատ մոտ է գտնվում մեր դիրքերին մենք լինում ենք առավել զգոն եւ ցույլ ենք տալիս հակառակորդի որևէ ոտնձգություն գիշերվա ընթացքում հակառակորդի ստորաբաժանումների կողմից երևում են շարժ այդ ժամանակ մենք լինում ենք ավելի զգոն զմերային ուսումնական փուլի մեկնարկը մեր դիրքապահների համար նշանավորվեց նոր մարտական conditions-ով Հենակետի աննակազմի հերթափոխը անցավ առանց հրադադարի ռեժիմի լուրջ խախտումների սակայն դա բնավել չթույլացրեց անմիջական շփման գիծը հասկող ուժերի զգոնությունը բոլորը մեկ համերաշխտանիքի նման գիտեն իրենց գործը ու գիտեն նաև որ ադրբեջանցիները իրենց դիվերսիոն հետախուզական խմբերով դիպուկահարներով շարունակ հարմար առիթ են փնտրում իրավիճակը ապակայունացնելու համար ճշնամու դիպուկահարների գործողությունների հետևանքով տարբեր ժամանակահատվածներում մերզին ծարայողներից մի քանիսը այսենային վիրավորումներ են ստացել եւ անznակազմի արակ եւ անznազող գործելակերպի շնորհիվ դուրս բերվել հակարակորթի կրակի ներքո հայտնված շրջանից զորամասի բոլոր ճորաբաժանումների նմանաբնույթ գործողությունները միշտել բարձր են գնահատվել հրամանատարության զինված ուժերի ղեկավարության կողմից Մեր գումարտակը ճանաչվել է Զորավյան ուռման լավագույն ստորաբաժանումներից մեկը եւ այս տարի մեր արժե դրված է խնդիր՝ պահպանենք մեր տեղը եւ լավագույն ստորաբաժանում ճանաչվենք զինվաճույերի մարտական հերթապարտություն տանող գումարտակների շարքերում։ Տաշնամինա <Դրը> շուշտ քաջ գիտի, որ իրեն ուրشادիր հետևում են։ Այդ իսկ պատճառով գերադասում է արժանանակ ծպտված մնալ։ Եթե ադրբեջանցիներին թվում է, որ իրենց ռոթեգրած մարտավարությունը այն է անակնկալ հարված հասցնել ամիջական շփման գծի այն հատվածներում, որտեղ երկար ժամանակ հարաբերական անդորի հաստատված եւ դա անակնկալ կլինի նաեւ հայկական կողմի համար, ապա նրանք չարաչար սխալվում են։ Հայադրբեջանական ուժերին բաժանող համանակիցը հուսալիորեն հսկվում է մեր դիրքապահների կողմից։ Ցանկացած ռոտանձգության պարագայում անհապաղ պատասխան հակարվածը իսկ անհրաժտության դեպքում նաև համաժեք հուշկու հակարվածը կտրվի մեր հենակետերի անznակազմերը միջտ պատրաստան և զգոն կատարելու մեր ժողովրդի արջի վստանած հայրենյաց իեզերքի լիաժեք պահպանության առաքելությունը